Սաուդյան Արաբիան բացում է իր օդային տարածքը բոլոր ավիափոխադրողների համար, այդ թվում Իսրայելի։ Չնայած սկզբնական փուլում Սաուդյան Արաբիան կթույլատրի միայն մեկա ուղևորվող իսրայելցի մուսուլման ուխտավորների համար չարտրային թռիչքները, սակայն թագավորության այս որոշումը միջազգային մամուլը արդեն որակել է Իսրայելի և Սաուդյան Արաբիայի միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելուն միտված քայլ։ Իսրայելից դեպի Սաուդյան Արաբիա օդային տարածքի բացումն էլ կանի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը, որը աշխատանքային այցով գտնվում է Իսրայելում։ Սաուդյան Արաբիայի քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչությունը հայտնել է, որ այս որոշումը կամրապնդի երեք մայրցամաքները միացնող գլոբալ հանգույցը և կնդլայնվի միջազգային օդային հաղորդակցությունը։ Թագավորության օդային տարածքի շրջանցումը շատ երկրների համար դարձել էր գլխացավանք, թռիչքներն ավելի երկար էին, վառելիքի ծախսն էլ մեծ։ Սաուդյան Արաբիայի և Իսրայելի հարաբերությունների կարգավորման կնքահայր Ջո Բայդենը ողջունել է թագավորության այդ որոշումը և կարևոր քայլ անվանել ավելի ինտեգրված և կայուն մերձարևելյան տարածաշրջան կառուցելու ճանապարհին։